Որովհետև մենք փաստացի արդեն իսկ ՊԵԿ-ից հավաքագրել ենք տեղեկատվություն, թե քանի կազմակերպություն կա մեր երկրում, դրանք մասնավորապես ավելի շատ մեր քաղաքում են, որոնք կրթության ոլորտում են աշխատում, եւ հունվարի 1-ից սկսած, հաջորդ տարվանից սկսած բոլոր են կազմակերպությունները, որոնք լիցենզավորված չեն լինի, հնարավոր է ՊԵԿ-ը մտնի արդեն տուգանի եւ կասեցվի այդ հաստատությունների գործունեությունը։ Ներկուսը նոյեմբերի 10-ի տվյալներն էին հրապարակված, որ նոյեմբերի 10-ի տվյալներով նախարարությունը ստացել էր ընդամենը 9 հայտ, մինչդեռ, ինչպես նշեցիք, Պետեկամուտների կոմիտեի տրամադրած տվյալներով նախադպրոցական ոլորտում գործում է առնվազն 320 կազմակերպություն, 320-ից 9-ը, դա գուցե նշանակում է, որ պատճառը ոչ այնքան այս նախակրթարանների այդպես կապրիզն է, այլ գուցե ինչ-որ խնդիրներ կա, որտեղ 320-ից եթե 9-ը դիմում, ուրեմն նաև գուցե օրենքում խնդիրները բազմաշերտ են, եւ այո, կան օբյեկտիվ խնդիրներ, որոնք միգուցե դանդաղեցնում են պրոցեսը, ընդ որում ուզում եմ նշել, որ ձեր մատնան շատ ժամանակահատվածից հետո մի փոքր ակտիվացել է ոլորտը, շատ են հիմա դիմում, շատ են հարցեր։ Այս պահին լիցենզավորման թվերը չեն փոխվել, բայց հետաքրքրված մարդիկ, հետաքրքրված կազմակերպությունների թիվը բավականին մեծացել է։ Օբյեկտիվ խնդիրներից մեկն այն էր, որ հստակ լիցենզավորման կարգում նշված է, թե ինչ նշանակության շենք պիտի լինի նախադրոցական ծառայությունների պարագայում, որոնք այսպես կոչված զարգացման կենտրոններն են եւ կարող են ավելի ոչ տիպային փոքր տարածքներում ծառայություն տրամադրել։ Իսկ սկզբանե բնակարանային պայմաններում թույլատրվում է լիցենզավորվել, իսկ մանկապարտեզի ծառայություն, այսինքն նախադրոցական կրթական ծրագիր անելու համար, ամբողջական համալիր կրթական ծրագիր անելու համար անհրաժեշտ էր, որպեսզի շենքը լինի հասարակական նշանակության։ Դա պատահական չի ընտրվել, այդ որոշումը պատահական չի կայացվել, եւ մոտեցումը պատահական չի ընտրվել, որովհետեւ հասարակական նշանակության շենքերը երեխաների անվտանգության մի շարք պայմաններ են ապահովում։ Սակայն հաշվի առնելով այն իրավիճակը, որ մենք ունենք, մենք հանդիպում ենք ունեցել մասնավոր մանկապարտեզների ասոցիացիայի հետ եւ խնդիրը բարձրացավեց, և մատնանշվեց, որ այն շենքային պայմանները, որում գործում են շատ մանկապարտեզներ, իրենք անվտանգային կանոններով բավականին մոտ են հասարակական նշանակության, այսինքն այն պահանջները, որ մեզ համար կարևոր է, որ ապահովված լինեն, առկա են, սակայն շենքերի նշանակության փոփոխությունը ֆինանսական բեռ է առաջացնում։ Մենք հիմա որոշման նախագիծ ենք շրջանառում, որով առաջարկում ենք մինչև 2026 թվականը հասարակական նշանակության պահանջը հետաձգել։ Դեռ չի հաստատվել որոշումը, բայց արդեն մեր շահագրգիռ գերատեսչություններից կարծիքները ստացել ենք, մի փոքր բարդ է գնում առաջ, որովհետև այնուամենայնիվ համաձայնությունը շատ դժվար է ստանալ, հասկանալի է, որ խոսքը երեխաների անվտանգության մասին է եւ նույն վթարային ելքերի ապահովումը եւ այլն, հազար ու մի պայմաններ կան, բայց փորձում ենք այդ խնդիրը լուծել, որպեսզի լիցենզավորման համար լրացուցիչ խոչընդոտ չառաջանա։ Մյուս խնդիրը, որը բարձրացանվում էր, մասնագիտական կադրերի ներվերաբերում, նախադրոցական կրթության մասին օրենքով հստակ նշված է, որ միջին կամ բարձրագույն ուսումնական հաստատություն ավարտած մասնագիտությամբ կոնկրետ նախադրոցական մանկավարժի որակավորում ունեցող մասնագետները կարող են աշխատել։ Այս մասով էլ ենք ահազանգ ստացել, որ քիչ են այդ որակավորում ունեցող մասնագետները։ Այս հարցը շատ արագ չենք կարող լուծել, որովհետև մենք ցենզը չենք ուզում իջեցնել, որովհետև մենք գործում ենք երեխաների կրթության հետ, եւ որքան ցենզ իջեցնենք, այնքան ռիսկերը կրթության արդյունավետության որակի փոխվելու են, բայց նախաձեռնել ենք նախադրոցական կրթության մասին օրենքի փոփոխություն, որով, ինչպես գիտեք, հանրակրթական դպրոցներում էլ մենք ունենք օրինակ բնագիտական առարկաների դասավանդող ուսուցիչների բաց կամ առհասարակ ուսուցիչների բաց, եւ եթե մարդն ունի բարձրագույն մասնագիտական կրթություն եւ 30 կրեդիտ ստանում է մանկավարժության վերաբերյալ, թույլատրվում է, որ ինքը աշխատի մանկապարտեզում։ Նմանատիպ մի կարգավորում նախադրոցական կրթության մասին օրենքում ենք պատրաստվում ունենալ, որպիսի կրեդիտներ, համապատասխան կրեդիտ։ Հիմա փորձում ենք հստակեցնել, թե քանի կրեդիտի մասին է խոսքը եւ որ մասնագիտ ների որակավորման արկայության դեպքում հնարավոր կլինի առաջիկայում այս հարցն էլ կլուծենք։ Շնորհակալություն Տիկին Սվաճյան, ամեն դեպքում լսենք Նելի Խաչատրյանին, այս թիվը, այսպես ինչպես ասում են, անզեն աչքով էլ որոշակի տարակուսանք առաջացնում, 320 կազմակերպությունից հայտ է ներկայացրել 9-ը, ինչու՞։
Տիկին Սվաճանն արդեն ներկայացրեց խնդիրները, որոնք մենք բազմիցս ներկայացրել ենք կրթության, գիտության և սպորտի և մշակույթի նախարարությանը և անչափ ուրախ եմ այսօր լսելու, որ մեր մտահոգություններին արդեն ընթացք է տրվել, հիմնական եւս մի քանի խնդիրներ կային, բայց շենքի նշանակությունը, մանկավարժական համակազմը մենք բարձրաձայնել ենք նաեւ առողջապահության նախարարության կողմից անտառահիգենիկ նորմերի վերանայման անհրաժեշտությունը, որը իհարկե ԿԳՄՍ-ի դաշտում չէ, բայց այնուամենայնիվ անմիջական առնչություն ունի այս գործընթացի հետ եւ դա էլ է խոչընդոտում։ Կան եւս մի քանի խնդիրներ, որոնք էլի բարձրաձայնել են, գուցե ինչ պատճառներով դեռ լուծում չի տրվում։ Ես շատ ուրախ եմ, որ մեր հանդիպումից հետո շատ ժամանակ չի անցել, բայց արդեն լսում ենք, որ փոփոխություններ են նախաձեռնվում, եւ այդ պարագայում կարծում եմ ավելի շատ կլինեն դիմողներ, որովհետեւ վերջին 1 ամսվա ընթացքում նույն հետաքրքրությունը մեր ասոցիացիայի նկատմամբ առաջացել, այսինքն այն բոլոր քաղաքացիները, ձեռներեցները, ովքեր այս դաշտում են, ինչ ասեմ, օրեկան 100-ից ավել զանգեր եւ նամակներ ենք ստանում այն հարցերով, որոնք որ միշտ չի, որ նախարարությունը ժամանակ ունի պատասխանելու, եւ մարդկանց մոտ այո կա եւ խուճապ եւ տարակուսանք, եւ ես ուղղակի ասում եմ, վերջի 3 շաբաթվա ընթացքում մենք ասոցիացիայից ունեցել ենք անդամներ, ովքեր արդեն փորձել են փաստաթղթերը հավաքել եւ դիմել լիցենզավորման, եւ նախարարության համապատասխան բաժնից ստացել են պատասխան, որ քանի դեռ օրենքը չկա, եթե դուք հիմա դիմեք եւ շենքի նշանակությունը փոխած չլինի, բնականաբար մենք ձեզ մերժելու ենք եւ չենք տալու դա։ Նույնը մնացած հարցերով, եւ սա այն հիմնական խոչընդոտներն են, որ որ օրը որ իմանանք, որ այո, կարող ենք դրանցով դիմել եւ մեզ նախարարությունից չեն ասի, կոնկրետ լիցենզավորման բաժնի մասին ախոսքը չեն ասի, որ դեռ օրենքը չի փոխվել եւ հին օրենքով ենք մենք անելու, բնականաբար ոչ ոք չի ուզում թեկուզ առաջին փուլով մերժվի, հետո նոր փոփոխությունները անեն։ Այսինքն մենք բաց ենք եւ ողջունում ենք եւ շատ ուրախ ենք, որ գործընթացը պիտի գնա, որպեսզի բոլորը հսկվի եւ բոլորը լիցենզավորվի։ Ներողություն, բայց ճանապարհին կան խոսք։ Ճիշտ հասկացանք, որ այսինքն երկու հիմնական խնդիրներ կան՝ նախ շենքի նշանակության եւ մասնագետների հարցը, թե երբ մեր նախնական զրույցում կարծես թե դուք նաեւ այլ խնդիրներ բարձրացրեցիք, եթե կարելի է սանիտարահիգենիկ նորմերի խնդիրները կան, որոնք որ ինչ է պահանջում նախարարությունը, այսինքն օրենքը ինչ է պահանջում եւ ո՞րն է խնդիրը, որ չեք կարող բավարարել։ Բավականին այսպես լայնածավալ խնդիրներին մոտեցում, որոնք որ նույնիսկ չեն կարող համապատասխանել եւ չեն համապատասխանում նույնիսկ պետական մանկապարտեզները, մենք բազմիցս դրա մասին խոսել ենք, սկսած պատուհանի ազիմուտից վերջացրած մուտքերը, այո, շատ կարևոր են, բայց երբ որ մենք խոսում ենք երեխայի լավագույն շահից եւ մենք խոսում ենք երեխայի անվտանգությունից, իրականում ես չեմ կարծում, որ կա տարբերություն, աշխատում ենք արդյոք համալիր պետական ծրագրով, թե աշխատում ենք այլ ընտրանքային ծրագրով, երեխան անվտանգ պիտի լինի ամեն տեղ, եթե համարվում է, որ այլ ընտրանքային ծրագրով աշխատող կենտրոնը կարող է ունենալ հասարակական նշանակության տարածք, լինել հարմարեցված, նշանակում է ցանկացածը կարող է ունենալ, որովհետև նույն երեխան է, բայց այստեղ նաև եւս մեկ հարց է գալիս, որ ոչ մի օրենքի կարգավորման մեջ, համենայն դեպս մենք չենք հանդիպել որևիցե կարգավորում, ինչ է նշանակում հարմարեցված տարածք, դա այսպես շատ լղոզված հասկացողություն է, մենք բոլորս համարում ենք, որ մեր տարածքները հարմարեցված են, բայց օրենքը քաղաքաշինության եւ սանիտարահիգենիկ նորմերի, որ գրված է, գրված է տիպային շենքերի համար, սակայն անընդհատ այդ հարմարեցված բառը տարբեր տեղեր հանդիպում ենք, երբ որ չկա հարմարեցվածի բնութագիրը եւ մենք չգիտենք ինչ նկատի ունեն դրա տակ, շատ դժվար է կողմնորոշվել, արդյոք համապատասխանում ենք թե ոչ։ Գուցե Տիկին Սվաճյանը հիմա եթե կարելի ներկայացնի, ինչ նկատի ունեք հարմարեցված այդպես բնորոշման տակ, որպեսզի Տիկին Խաչատրյանն էլ բարձ լինի եւ բոլորիս։ Սկսենք գնում է առողջապահության նախարարի կողմից հաստատված այնտարան հիգենիկ նորմերի մասին, որոնք ներկայում ես կրկին մեր միջամտությամբ եւ մեր կողմից նախաձեռնությամբ շրջանառվում է եւ այնտեղ փոփոխություններ են տեղի ունենում, բայց ես բոլորովին չէի ուզի, որ մենք հողում անենք պետական մանկապարտեզներում այս կամ այն պայմանի բացակայությանը։
Նախ մենք խոսում ենք տարբեր պայմանների մասին, մենք խոսում ենք մասնավոր մանկապարտեզների մասին, որտեղ բավականին մեծ գումարներ են վճարում ծնողները եւ հետեւաբար պիտի ապահովված լինեն երեխաների անվտանգության բոլոր պայմանները։ Ինչ վերաբերում է պետական մանկապարտեզներին, ապա դուք գիտեք, որ մենք պետական ծրագրերով բազմաթիվ ուղղություններով աշխատանքներ ենք անում, մասնավորապես օրինակ մինչև 2026 թվականը 500 մանկապարտեզ կառուցվելու, վերակառուցվելու եւ նորոգվելու է։ Ինչը նշանակում է, որ բոլոր այդ մանկապարտեզները, որոնք այս ծրագրում են, այդ բոլոր մանկապարտեզները բերում են եւ հասցվում են այն ստանդարտներին, որի պահանջը դրված է մասնավոր եւ առհասարակ բոլոր մանկապարտեզների առաջ։ Այսինքն ուզում եմ ասել, մենք այս տարբերակումը չենք դնում եւ մեզ համար շատ կարեւոր է, որ թե պետական սեկտորում եւ թե մասնավոր սեկտորում մենք ունենանք երեխաների համար այն միջավայրը եւ այն անվտանգ պայմանները, որոնք հնարավորություն կտան մաքսիմալ արդյունավետ կրթություն իրականացնել։ Այդ դեպքում ուղղակի մնում է արդեն որպես ծնող հետաքրքրվել, թե որն է իրոք խնդիրը, որ մասնավոր մանկապարտեզները, որոնք իրոք բավականին թանկ են եւ շատ ծնողների մաչելի չեն, չեն կարող ակնկալել այն չափորոշիչները, չափորոշիչները, որոնք ներկայացնում են նախարարությունը եւ օրենքը։ Գիտեք, կարծում եմ, որ բոլոր տեղերում խնդիրները նույնն են եւ մասնավոր սեկտորում կան հրաշալի պայմաններով, հրաշալի ծրագրերով, հրաշալի կենտրոններ եւ կան շատ վատ պայմաններով, շատ վատ ծրագրերով, շատ վատ կենտրոններ, որոնք, այո, բոլորս հույս ունենք պետության հետ միասին նաեւ մենք, որ լիցենզավորման շնորհիվ կմաղվի այդ դաշտը։ Խնդիրները ամենտեղ նույնն են, երեխաները բոլորը մերն են, անկախ նրանից մասնավոր են գնում թե պետական, այո, Էստիկին Սվաճյանի հետ համաձայն եմ, բոլոր տեղերում պայմանները պիտի լինեն նույնը եւ հավասար։ Ուղղակի այդպես է ստացվել, որ չգիտեմ, մի տեսակ ոնց որ բարիկադներ լինեն, մասնավորը մի կողմում, պետությունը մյուս կողմում, եւ այստեղ նաեւ մենք տարբեր այլ գերատեսչությունների հետ ենք շատ հաճախ ունենում այս զրույցները եւ քննարկումները։ Ես սկզբում նշեցի, նորից եմ ասում, միակ կառիցով կառուցողական է եւ մեզ լսում է եւ ընթառաճում է որոշ հարցերում, դա հենց կրթության նախարարությունը, բայց լիցենզավորումը միայն կրթության նախարարության դաշտում չէ եւ լիցենզավորումը կարգավորվում է նաեւ այլ օրենքներով, որոնք դեռ վերջնական հղկված չեն, եւ ելի եմ ասում, այն պայմանները, որոնք որ մինչեւ որս կային սանիտարահիգենիկ նորմերում, անընդունելի են։ Քաղշինը 2020 թվականին փոփոխեց, թարմացվեց, բավականին ընդունելի նորմեր են, եւ մենք յուրաքանչյուր հանդիպման ժամանակ հարցնում ենք, իսկ լիցենզավորվելուց որ գերատեսչության նորմերն են հաշվի առնելու, արդյոք քաղշինի թե առողջապահության, որովհետեւ այս պահին, քանի դեռ առողջապահության նորմերը չեն փոփոխվել, իրենք իրար հակասում էին։ Շատ ուրախ ենք, որ բանավոր մեզ ասեցին, որ առաջնորդվելու են քաղշինով, որովհետև շատ ավելի խելացի, խելամիտ եւ ընդունելի նորմեր են բոլորի համար, բայց երբ որ բոլոր օրենքները կարգավորված չեն մինչեւ լիցենզավորումը, ես ամենայն հարգանքով ներողություն եմ խնդրում, բայց դա կոռուպցիոն ռիսկեր են առաջացնում։ Երբ որ կարող է մի գերատեսչության ստուգողը գալ իր թղթերով նայել, ասել ամեն ինչ նորմալ է, իսկ այդպեսի մենք խնդիրներ ունեցել ենք արդեն իսկ լիցենզավորվածների հետ, իսկ մեկ այլ գերատեսչության կողմից համարվի, որ ընդունելի չեն։ Եվ հիմնական խնդիրը սովորաբար, այո, առողջապահական նորմերի հետ է կախված լինում։ Ես շատ ցավում եմ, որ մեր մյուս գործընկերը այսօր չկարողացավ գալ, որ շատ ավելի կասեր, որ օրինակ ոչ մի նորմի մեջ չկա գրված, ենթադրենք, գույքի նյութի մասին, բայց շատ հաճախ առողջապահական տեսչությունը ստուգումներ կատարելուց խնդիրներ էր առաջացնում սեղանի եւ աթոռի նյութի հետ կապված, հա, եւ ես այնուամենայնիվ նորից կրկնում եմ, սա կոռուպցիոն ռիսկի առաջացնում, իթե երբ որ չկա հստակ տարանջատում եւ հստակ բոլոր երեք գերատեսչությունների կողմից միակողմանի կարծիք, սկսված խաղալիքներից, չգիտեմ, մի նորմով փափուկ խաղալիք կարելի է, որովհետեւ դու երեխայի հետ ինչ որ մի գործողություն անելուց կարող ես դա օգտագործել, մյուս նորմով արգելված է եւ շատ ճիշտ պարզաբանված է ինչու, բայց այստեղ արդեն տուժում է կենտրոնը,
հաստատությունը լինի պետական թե մասնավոր, որտեղ գալիս են 3 տարբեր գերատեսչություններից ստուգում։ Այսինքն կարող են յուրաքանչյուր գերատեսչություն յուրովի մեկնաբանել եւ իրոք առաջանան այն կոռուպցիոն ռիսկերը, որոնց մասին ասաց Տիգեն Խաչատյանը, իհարկե Տիգեն Խաչատյանը ամեցեք։ Նախ կուզեի անդրադառնալ այն հարցին, որ արդյոք իրավակարգավորումները պատրաստ եղել են, որ լիցենզավորումը սկսենք թե ոչ։ Այո, պատրաստ եղել են։ Եվ բոլոր մասնավոր մանկապարտեզները վաղուց ի վեր իմացել են, որ իրենք հասարակական նշանակության շենքերում պիտի գործունեություն ծավալեն, որպեսզի կարողանան լիցենզավորվել որպես մանկապարտեզ։ Եվ որպես անձ ես մնում եմ այն կարծիքին, որ միևնույնն է, ճիշտ է հասարակական նշանակության պահանջի պահպանումը, պարզապես ընդառաջելով այս իրավիճակին, որպեսզի մենք ավելորդ լարվածություն, ավելորդ խոչընդոտներ չստեղծենք, մենք փոփոխություններ անում ենք, եւ բոլորն իրավական ակտերում, որոնք վերաբերում են նախատրոցական կրթության կազմակերպման այս կամ այն ոլորտին, մենք հետևողական ենք լինում, որպեսզի այդ կարգավորումներն իրականացվեն։ Իհարկե լինում են իրավիճակներ, իրավական ակտերը տարբեր ժամանակահատվածներում են մշակվում, եւ լինում է, որ հակասություններ նկատելի են լինում, դա մենք ինքներս արձանագրում ենք եւ անմիջապես արձագանքում ենք, փորձում ենք նախաձեռնել փոփոխությունները։ Եվ ես կուզեմ անդրադառնալ մեկ այլ խմբի, եթե մենք հիմա խոսում ենք նոր կարգի հաստատման մասին, ապա այո, այս պահին գործող մանկապարտեզները, եթե դիմեն գործող կարգով լիցենզավորման, իրենք կմերժվեն, որովհետև դեռևս հասարակական նշանակության պահանջն է։ Մենք փորձում ենք արագացնել գործընթացը, որպեսզի հնարավորինս արագ ունենանք, բայց դա կառավարության որոշումը իրավական ակտ է, մի շարք ընթացակարգեր կան, ժամանակացույցեր կան, որոնցով մենք ստիպված ենք շարժվել առաջ։ Բայց ես կուզեի ընդգծել նաև, մենք նշեցինք, որ 300-ից ավելի նախատրոցական կրթության ծրագրեր իրականացնող կազմակերպություններ կան, դրանցից ոչ բոլորն են մանկապարտեզներ։ Մենք ինքներս գիտենք ամեն քայլին, մենք կարող ենք տեսնել զարգացման կենտրոններ, որոնք նախատրոցական տարաբնույթ ծառայություններ են մատուցում, կարճաժամկետ ծառայություններ, 1 ժամով, 2 ժամով եւ այլն։ Այդ ծառայությունների համար ի սկզբանե բնակարանի նշանակությամբ, բնակելի տարածքի նշանակությամբ հնարավորությունը տրված է։ Ես ուզում եմ ասել, այստեղ նաև վերաբերմունքի հարց է եւ խնդիրը ավելի լուրջ ընկալելու հարց է։ Շատերին կարծում եմ, նաև կարծես թե այս միտումը կա, որ հետևողականորեն սրա հետևից գնացող չի լինելու։ Սա միանշանակ էսպես չի եւ ես հիմա չեմ ուզում ասել մասնավոր թե պետական ուսումնական հաստատություններում, յուրաքանչյուրն իր տեղում ունի իր ուժեղ ու թույլ կողմերը։ Մենք շատ լավ գիտենք մասնավորն ինչ ուժեղ կողմեր ունի, շատ լավ գիտենք պետական ուսումնական հաստատությունները ինչ ուժեղ կողմեր ունեն, բայց վերջին շրջանում մենք բազմաթիվ դեպքերի մասին ենք լսում, որոնք երեխաների հանդեպ բռնություն եւ այլն, եւ մենք պիտի վստահ լինենք, որ մենք առնվազն քարտեզագրած ունենք այդ ուսումնական հաստատությունների, մենք գիտենք, որ ուսումնական հաստատություններն են մեր երկրում կամ որ կառույց կազմակերպություններն են մեր երկրում երեխաների հետ աշխատանք անում, եւ հետեւենք թե ինչ պայմաններում են անում այդ աշխատանքը։ Մենք սա շատ կարեւորում ենք եւ ուզում եմ ընդգծել ու ասել, որ որպեսի մասնավոր սեկտորի վերաբերմունքն էլ ավելի հստակ լինի։ Մենք նույնիսկ կրթության զարգացման ռազմավարական ծրագրում նախատրոցական ուսումնական հաստատությունների ընդլայնումը հատուկ կետով առանձնացրել ենք մասնավոր սեկտորի հետ համագործակցությամբ, որտեղ մենք շատ լավ հասկանում ենք, որ սա այն ոլորտն է, որում հենց մասնավորի հետ համագործակցությամբ ենք։ Մենք այսօր Երևան քաղաքում ունենք բավականին մեծ թվով երեխաներ, ովքեր պետական մանկապարտեզներում հերթագրված են եւ իրենց հերթը չի հասնում։ Եվ մենք մտածում ենք, որ մասնավոր մանկապարտեզները, իհարկե, մասնավոր մանկապարտեզները հենց այն ճանապարհն են ստեղծում, որով մենք կարողանալու ենք լուծել այդ խնդիրը, եւ ոչ միայն Երևան քաղաքում, այլ նաեւ մարզերում։ Այդ դեպքում ինչպես վարվել, եթե օրենսդրական փոփոխությունները ակնկալվում են առաջիկայում, բայց արդեն 23 թվականի դեկտեմբերի 30-ին վերջնաժամկետն է, որ պետք է լիցենզավորվեն, հակառակ դեպքում նրանց գործունեությունը կդիտվի ապօրինի։ Սա չափազանց լուրջ մարտահրավեր է այդ մասնավոր մանկապարտեզների համար։
Այսինքն Տիկիս Վաճան, ես կարող եմ համոզված լինել, որ այն կազմակերպությունները, ովքեր զանգահարել են լիցենզավորման բաժին, ես ստացել են պատասխան, որ ոչ քանի դեռ ձեր շենքի նշանակությունը փոխված չի, դուք մերժում կստանաք անմիջականորեն։ Ես արդեն ասացի, որ մերժում կստանան, որովհետև մենք չենք կարող չմերժել, այս պահին գործող իրավականը թույլ չի տալիս նույնիսկ մեծագույն ցանկության դեպքում չմերժել։ Բայց եթե դուք փաթեթները պատրաստ ունենաք, որը որ նոր կարգը կհաստատվի, փոփոխության որտեղ արդեն հնարավոր կլինի ոչ հասարակական նշանակության դիմել, այդ օրը կլինի։ Շատ բարի, մենք պատրաստ կլինենք, եթե կարելի է մի քանի հարցել այստեղ հավաքվել ենք ձեր ժամանակը մի փոքր չարաշահել, մի քանի խնդիրներ էլ, որ մենք անցած անգամ չհասցրեցինք միասին քննարկել ու բարձրաձայնել, ու կարծում եմ գործընկերներս նաև այդ պատճառով են այստեղ ծրագրերի հետ կապված, կա անհանգստություն, ովքեր են պրոբացիա անելու այդ այլ ընտրանքային ծրագրերը, և երկրորդ հարցը, շատ կենտրոններ աշխատում են մի քանի ձևաչափով, և դա գաղտնիք չէ, բոլորս գիտենք, որ բացի այնից, որ մենք աշխատում ենք երեխայի հետ, մենք նաև ձեռնարկատիրական գործունեություն ենք ծավալում, և կան երեխաներ, ովքեր հաճախում են լրիվոր, կան երեխաներ, ովքեր հաճախում են կեսօր, և կան երեխաներ, ովքեր հաճախում են ժամավճարով, և անցած անգամ ձեզ մոտ, բայց ոչ ձեզ հետ հանդիպման ժամանակ հնչեց այսպիսի մի արտահայտություն, որ լիցենզավորվելուց հետո նման բան չի լինելու, կամ այս տարբերակով այն, ես ուզում եմ դա էլ պարզաբանենք, որովհետև այնուամենայնիվ դա հենց զարգացման կենտրոն ասածը դա է տարբերությունը, մենք տալիս ենք ծնողին հնարավորություն բազմաթիվ, բազմազան ծրագրերից և ժամային գրաֆիկներից ընտրել նա, որը որ ծնողին է հարմար, և գուցե և ամենամեծ տարբերությունը պետական ծառայությունների հետ հենց դա է ծնողին կամ ընտանիքին հարմարեցնել տարբերակները։ Ծառայության համար, օրինակ որպես մանկապարտեզ, եթե դուք լիցենզավորվում եք, ապա ժամավճարով ծառայություն չեք կարող անել, որովհետև կամ դուք ի սկզբանե պիտի ներկայացնեք ձեր ծրագրերը, որ դուք անում եք համալիր ծրագիր, անում եք կեսօրյա ծրագիր և անում եք անհատական ծրագիր, դուք նախապես պիտի ամբողջը ներկայացնեք, թե դուք ինչ տիպի գործունեություն եք ծավալում, և ըստ այդմ ստանաք լիցենզավորումը, ոչ թե ձեզ խոսքը վերաբերում է ոչ թե չեք կարող դիմել, այլ լիցենզավորումը որոշակի պայմաններում, որոշակի ծրագրով ստանալուց հետո այլ տեսակի գործունեություն չեք կարող ծավալել, խոսքը սրան է ընդամենը վերաբերում։ Այսինքն շատ հաճախ մենք կստանանք 3 տարբեր տեսակի լիցենզիաներ, որպեսզի կարողանանք այդ բոլոր գործունեությունները համատեղել մեկ տարածքում, ճիշտ եմ հասկանում։ Դուք մեկ լիցենզիա կստանաք, բայց կստանաք բոլոր ձեր կողմից իրականացվող ծրագրերի վերաբերյալ որոշում։ Շատ լավ։ Որքան Տիկին Խաչատրյանը իր խոսքում նկատեց, որ մասնավոր մանկապարտեզները կարծես ըստեղության պայքարում են պետական կառույցների հետ և ոչ թե համագործակցում, ինչը նորից եմ կրկնում և ամեն անգամ եմ կրկնում, և հենց սկզբից Տիկին Սվաճան են բոլոր խնդիրները և դրանց լուծելու ուղիները, որ բարձրաձայնեց, դա հենց վկայում է նրա մասին, որ կան կառույցներ, ովքեր շատ կառուցողական են, այո, դուք նկատեցիք ԳՄՍ-ն մյուսների հետ շատ բարդ է, իրենք էլ են տեղյակ, նույն առողջապահության նախարարության հետ, նույն քաղշինի հետ, ինչու՞ չէ նաև ֆինանսների և էկոնոմիկայի նախարարությունների հետ, որոնք նույնպես մեզ առնչվող գործառույթներ են իրականացնում, շատ դժվար է, երբեմն նաև անհնարի։ Հարցս հենց դա է, թե ինչու բարդ պետական գերատեսչությունների հետ առնչվել այն դեպքում, երբ ըստեղության մարդիկ ձեռնարկատիրական գործունեություն են իրականացնում, հարկեր են վճարում, ըստեղության բեռնաթափում են կոնկրետ այս դեպքում նախակրթարաններ, հաճախող երեխաների շրջանում լարվածությունը, այսինքն ինչն է խնդիրը, որ ամեն դեպքում պետությունը ավելի շատ այդպես ընկալվում է ոչ որպես գործընկեր ձեռնարկատերերի համար։ Չեմ կարող ասել ինչու է պետությունը այդպես ընկալվում, յուրաքանչյուր գերատեսչություն ինքը կարող է պատասխանել, որքանով է գործընկերային աշխատում, բայց մի բան կուզեմ ընդգծել,
դրս պետական համակարգը շատ բարդ համակարգ է եւ դրսի աչքով տեսանելի չէ ներսում կատարվող իրադարձությունները իրավական ակտերը կարգավորումները որոնք առկա են նույնիսկ դու մեծագույն ցանկության դեպքում չես կարող արագ արձագանքել եւ որևէ փոփոխություն կամ լուծում առաջարկել եւ հետեւաբար լսում ենք շարժվում ենք առաջ գործենք ձեռնարկում այնուհետեւ նոր ունենում ենք հետևանքները հիմա թե որ գերատեսչությունը ինչ արագությամբ է այդ հարցերով զբաղվում դա էլ կախված է նաև տվյալ գերատեսչության առաջնահերթություններից մենք կրթության պատասխանատու ունենք մեզ համար կարևոր է որ կրթական գործնեություն ծավալող որևէ կազմակերպություն չտուժի հետ չընկնի չխոչընդոտենք եւ մենք փորձում ենք ամեն ինչ անել մենք չի լինում որևէ ահազանգ որ մենք լսենք Եվ չքննարկենք, լինում են իրավիճակներ, ես չեմ ասում բոլոր հարցերը լուծում ենք, լինում են իրավիճակներ, երբ որ մենք գնահատում ենք եւ տեսնում ենք, որ խնդիրը օբյեկտիվ չի են բարձրաձայնում, այսինքն դա սուբյեկտիվ վերաբերմունքի հարց է, բայց եթե մենք համակարգային խնդիրներ ենք տեսնում, անհնար է, որ այդ խնդիրները չքննարկվեն մեր կողմից եւ լուծումներ չփնտրենք ու չանենք. Այդ դեպքում դիտարկվել է, թե ինչ կարող է լինել տարեվերջին, երբ մինչև օրենսդրական կարգավորումները բազմաթիվ մանկապարտեզներ, նախակրթարաններ պարզապես դադարեցնեն գործունեությունը, թեկուզ որոշակի ժամանակով, բայց այդ պրոցեսը դադարեցվի։ Նորից ուզում եմ ընդգծել, որ մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի լիցենզավորման համար հնարավորինս բարենպաստ պայմաններ ապահովենք։ Մնացածը արդեն իհարկե մենք ես եւ դա անում ենք նրա համար, որպեսզի այս կազմակերպությունները չդադարեն գործել եւ որպեսզի մենք լրացուցիչ խնդիր չունենանք երեխաների մի խմբի հետ, որոնք ծառայություն են ստանում մասնավոր սեկտորում։ Հետեւաբար կազմակերպությունները իրենք եւս պիտի շահագրգռված լինեն եւ նախաձեռնեն ու իրականացնեն բոլոր այն գործողությունները, որոնք օգնելու են լիցենզավորվել եւ վստահ լինել, որ մենք կարողանում ենք վերահսկել նաեւ երեխայի հետ իրականացվող ցանկացած տեսակի գործունեություն։ Ես մեկ հարց եմ կուզեի բարձրաձայնել։ Ձեր վերջի մամլո ասուլիսում, որ վերաբերվում էր էլի ոլորտի խնդիրներին եւ կարգավորումներին, մենք բոլորս գործընկերների հետ միասին լսեցինք, որ հաստատությունը կարող է գործել ցանկացած կազմակերպային ձևով, սակայն էլի զանգերի միջոցով նախարություն պարզեցինք կոնկրետ լիցենզավորման բաժնից, որ ոչ անհաձեռնարկատեր որպես կազմակերպային տեսակ չեն կարող լիցենզավորվել ոչ մի տեսակի գործունեությամբ։ Կխնդրեմ սա էլ մեկնաբանեք։ Հստակ սահմանված է, որ պետք է իրավաբանական անձը լիցենզավորվի։ Մենք ֆիզիկական անձին չենք կարող լիցենզավորել։ Իսկ անհատ ձեռնարկատիրոջ դեպքում ցավոք սրտի չի համարվում իրավաբանական անձ։ Սկզբունքորեն մենք դեմ չենք, բայց իրավակարգավորումների մակարդակում իրավաբանական անձին են հիմնադրամները, ՍՊ-ները, այսինքն այս տեսակ իրավաբանական անձի ցանկացած փակ բաժնետիրական ընկերությունների ցանկացած տեսակի դեպքում հնարավոր է լիցենզավորվել, բայց անհատ ձեռնարկատերը չի համարվում իրավաբանական անձ։ Եթե հնարավորություն լինի, կխնդրեմ հետո սա էլ քննարկենք, որովհետև դա էլ է խոչընդոտ ոչ մեծ, բայց մարդիկ տարիներով աշխատել են մի տեսակի եւ էլի խնդիրներ չեն եղել։ Հիմա եթե հնարավորություն կա, ես գիտեմ, որ հիմնականում երկար ժամանակ մեզ ասում էին, որ խնդիրը նրանում է, որ ՍՊ-ն, հիմնադրամը եւ մնացած բոլոր նմանատիպ կազմակերպային իրավաբանական անձիկ ունեն կանոնադրություն, որով իրենք առաջնորդվում են եւ դա է վերահսկում իրենց գործունեությունը, բայց կարելի է սրան էլ տալ լուծում ունենալու կանոնադրություն նաեւ անհաձեռնարկատիրոջը, որը որ այնուամենայնիվ վարձակալում է մարդկանց, ունի հարկային կոդ, վճարում է հարկեր, այսինքն շատ քիչ է էլի տարբերությունը, որպես այդպեսին լինում, թե հնարավորություն լինի կարողանանք էֆերից դուրս Ես դրա համար ասում եմ, միակ կառույցը, որի հետ մենք կարողանում ենք կառուցողական աշխատել, դա Տիկին, այո, որ Տիկին Սվաճյանն է ներկայացնում, մյուսները բավականին բարդ։ Տիկին Խաչատրյան, ամեն դեպքում մեկ ամիս ժամկետ ունեն մանկապարտեզները, մասնավոր մանկապարտեզները նաև դիմելու լիցենզավորման, դուք քանի որ ասոցիացիայի նախագահն եք, ունեք թվեր ձեր գործընկերների պատկեր ունեք, թե քանիսն են պատրաստ, քանիսի փաթեթն է ամբողջական պատրաստ են դիմել եւ քանիսը կարող են դիմել եւ մերժել եւ առհասարակ ինչ պատկեր կունենանք ամսի 31-ին։
Կարծում եմ շատ տխուր պատկեր կունենանք ամսի 31-ին, բայց շատ փոքր ժամանակահատվածում համոզված եմ, համենայն դեպս այն գործընկերների ում հետ, որ ես եմ աշխատում, մեր ասոցիացիայի անդամները պատրաստ կլինեն ամբողջական փաթեթներով, թե պետական ծրագրով աշխատողները, թե այլընտրանքային։ Իրականում շատ բաներ պարզ չէր վերջի ամիսների ընթացքում, շատ բաների պատասխաններ մենք ստացանք ընթացիկ, և հիմա մեր մեծամասնությունը աշխատում է հենց այլընտրանքային ծրագրերի վրա, և այսօր արդեն նաև պարզ դարձավ այն այլընտրանքային ծրագրերը, որոնք տարբեր ժամանակներ են և տարբեր ծառայություններ են առաջարկում, կարծում եմ ոչ դեկտեմբերի 30-ին, բայց հնարավոր շուտ ժամկետներում շատերը պատրաստ կլինեն, բայց այնուամենայնիվ մենք ունենք շատ տարբեր ողջ ծառայություններ մատուցող հաստատություններ, իրենց հարցն է մեզ համար միևնույնն մնում անհասկանալի։ Իմ գործընկերը այստեղ է, ում ծրագիրը շատ տարբերվում է մեր բոլորի ծրագրերից, և բնականաբար այդ իմաստով նաև այլի նույն սանիտարահիգենիկ նորմերը, որը որ ասում է, որ խմբային մեկուսացում պիտի լինի, որ այսպիսի շատ տարբեր բաներ, բայց կան մանկավարժական ծրագրեր և ոչ միայն մանկավարժահոգեբանական ծրագրեր, որտեղ և տարատարիք խմբերով են աշխատում, և ընդհանրապես մոտեցումը այլ է երեխաների այդ աշխատանքի, և այդպիսի հարցեր կան, որոնք դեռ մեզ համար ամբողջովին պարզ չեն մնում, բայց այն, որ մեզնից մեծամասնությունը աշխատում մե այս պահին փաթեթները լրակազմելու, կարգի բերելու և այլ ընտրանքային ծրագրերը վերջնական տեսքի բերելու, ես հավաստիացնում եմ, խոսք գնում եմ մեր ասոցիացիայի անդամների մասին, բայց ընդհանուր առմամբ պանիկան շատ մեծ է ամբողջ հանրապետությունով, Գյումրի, Արտաշատ, Աշտարակ, բոլոր մարզերից մենք ստանում ենք զանգեր և նամակներ, և անընդհատ իրենց համար կազմակերպում ենք և առցանց և արդեմ հանդիպումներ, որպեսզի կարողանանք ինչ-որ մի ձև ուղորդենք, որովհետև այնուամենայնիվ բավականին շատ են և օրենքները և դրան վերաբերվող բոլոր կարգավորումները և դրանց վերաբերվող հարցերը և պատասխանները ավելի քիչ են։ Հակիրճ, արձագանք եմ, որպեսզի ավելի հստակ լինի, այլընտրանքային ծառայություններ մատուցող կազմակերպությունների համար ի սկզբանե սահմանված է բնակելի տարածքում գործելու հնարավորությունը, այնպես որ նույնիսկ կարգի փոփոխությանը սպասելու կարիք չկա, եթե նույնիսկ այսօր պատրաստ եք, կարող եք դիմել լիցենզավորման, դա հստակ ի սկզբանե կարգում գրված է։ Տիկին Սվաճյան, ամեն դեպքում, քանի որ առիթ է դիմելու բոլոր նախակրթարանների տնօրեններին, գուցե թե այսպես սփոփիչ խոսքեր ասեք, որ նրանք մինչև ամսի 30-ը կարողանան դիմել լիցենզավորման համար և չունենան այն մտահոգություններն ու վախերը, որոնցով գուցե ձեզ չեն հասցնում դիմել, չեն կարողանում հասնել նախարարություն, բայց դիմում են ասոցիացիային կամ միմյանց հետ են կիսում իրենց վշտերը։ Ուզում եմ դիմել մեր հարգելի քաղաքացիներին։ Մի ընկրկեք, մի վհատվեք, մի մտածեք, որ սա բարդ գործընթաց է, սա սովորական ընթացակարգով գնացող գործընթաց է, որի մի շարք փուլերի մասին և առանձնահատկությունների մասին մենք արդեն բավականին մանրամասն քննարկեցինք, և փաստացի մենք արդեն իսկ քննարկման ընթացքում տեսանք, որ խոչընդոտներ շատ քիչ կան և շատ ուսումնական հաստատություններ կամ կազմակերպություններ, որոնք արդեն իսկ պատրաստ են, կարող են դիմել և որևէ խնդիր չկա այստեղ։ Եվ մենք մեր դիրքորոշումը այնպիսինը չի, որ մենք խոչընդոտենք այս կազմակերպությունների գործունեությանը։ Մենք ընդամենը ուզում ենք այն ընթացակարգերով անցնել այս կազմակերպությունները, որոնք մեզ հնարավորություն կտան վերահսկել որակը և երեխաների անվտանգությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի ուղդիրներ, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում քննարկում ենք նախակրթարանները չեն շտապում դիմել ԿԳՄՍ նախարարություն լիցենզիա ստանալու ինչու թեմայով, և մեր բանախոսներն էին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արաքսիա Սվաճյանը և մասնավոր մանկապարտեզների ասոցիացիայի նախագահ Նելի Խաչատրյանը։ Ամեն դեպքում Տիկին Խաչատրյանը ներկայացրեց այն խնդիրները, որոնք կան լիցենզավորման ճանապարհին, օրենսդրական անհամապատասխանության խնդիրներն են թերևս նախ և առաջ, որոնք նաև կոռուպցիոն ռիսկերի պատճառով
vajar կարող են դառնալ, բայց Տիկին Սևաճյանը նաև դիմեց ձեզ եւ հավաստիացրեց, որ նախարարությունը մասնավորապես որևէ խնդիր չունի խոչընդոտելու ձեր գործունեությունը, պարզապես նպատակը լիցենզավորման, երեխաներին մատուցվող ծառայությունը, ծառայության որակը վերահսկելն է։ Հաջողություն բոլորին մինչև ամսի 30 եւ 30-ից հետո, շնորհակալություն։